Կալություն հաջորդը Սկողական 201 ձեռնարկել համապատասխան միջոցներ Երևան քաղաքի օնլայն քարտեզների վրա Մարիա քաղաքի հասարակական տրանսպորտի տեղաշարժ ամրագրելու ուղղությամբ եւ զեկուցել։ Պարոն Ավինյան, հայտնում եմ, որ հասարակական տրանսպորտի տեղաշարժը ապահովող սարքերը մատակարարված են եւ ներկայումս իրականացվում են տվյալ սարքերի կոնֆիգուրացման եւ տեղադրման աշխատանքները։ Յուրաքանչյուր երթուղու կառավարման ավարտից հետո դրա մասին կհայտարարենք։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ նշված աշխատանքների շրջանակներում մեր քաղաքացիները հնարավորություն կունենան ոչ միայն առցանց ռեժիմով տեսնել ավտոբուսի շարժը և ավտոբուսի մոտենալու ժամանակահատվածը դեպի նախատեսված կանգառ, այլ տվյալ ավտոբուսում այս պես հասանելի կլինի անվճար Wi-Fi ծածկույթ ինտերնետ հասանելիությամբ։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, սա նույնպես կարևորագույն մեր խոստացած բարեփոխումներից մեկն է հանրային տրանսպորտի ոլորտում, որովհետև հանրային տրանսպորտի ոլորտում միայն շարժակազմ փոխելը բարեփոխում չի, միայն հինգազելները վերացնելով նոր ավտոբուսներ բերելը դա դեռ բարեփոխում չի, բարեփոխումը այս համակարգային լուծումներն են, միասնական տոմսային համակարգը, շարժակազմի GPS սարքերը տեղադրումը շարժակազմի վրա, որը որ մեզ բոլորիս թույլ կտա օնլայն հարթակներում տեսնել, թե որ ավտոբուսը որտեղ է գտնվում եւ քանի րոպեից կհասնի կանգառ, եւ վերջի վերջո կանգառներում այ հենց այդ նույն ինֆորմացիայի տեղադրումը, որովհետև երբ որ այս սարքերը հենց հիմա տեղադրվում են ավտոբուսների մեջ, մենք իրենց կոնկրետ տեղադիրքը իմանալու ենք, համակարգով տեսնելու ենք որտեղ են, և համապատասխան կանգառներում կարողանալու ենք նաև կանխատեսել, թե քանի րոպե հետո որ ավտոբուսը կլինի որ կանգառում։ Սա նույնպես կարևոր հատված է տրանսպորտային համակարգի բարեփոխման, և սրանքից նաև դրա շարունակությունն է նաև ավտոբուսային գծերը, որոնք որ ընդլայնվելու են Երևան քաղաքում։ Հաջորդը. Մշակույթի և տուրիզմի վարչությանը սկողական 184 զգույքագրել Մարիա քաղաքի տարածքում գտնվող հուշարձան շենքերը, դրանց վերականգնման ուղղությամբ ձեռնարկել համապատասխան միջոցներ և զեկուցել։ Պարոն Ավինյան, հայտնում եմ, որ Մարիա քաղաքում գտնվող հուշարձան շենքերի գույքագրման աշխատանքներ իրականացվել են։ Երևան քաղաքի պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների ցուցակից առանձնացվել է շուրջ 300 հուշարձան։